Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, հեռու կորած մի տեղ ենք եկել ու վատ ճանապարհներով։ Այս մեր ներքևի գյուղերում, Շամշադինում, ճանապարհաշինարարական աշխատանքներ են գնում ու թե էն ինչ բալոտ ա, էլ ասելու չի։ Մենք եկել ենք հասել Չորաթան գյուղ։ Ինչի համար եկել ենք բղաքաղ։ Խաղող պիտի քաղենք։ Իհարկե քաղողը կքաղի, նկարողը կնկարի, համտեսողը կհամտեսի ու այդպես շարունակ։ Կարծում եմ արդեն հասկացաք ով ինչ գործ է անելու այսօր, չէ կքաղեմ էլ 100%։ Ղոչաղ մարդիկ են ու առավոտ ժամը 8-ից աշխատում են, ասեմ որ իրանց այս հանդամասը գտնվում է Չորաթան գյուղից բավականին հեռու, բայց այս հատվածի ճանապարհը ավելի լավն էր, քան թե այն գյուղերինը, որով որ եկել հասել ենք այստեղ։ Եկել ենք ամուսնուս ընկերոջ ընտանիքի ներկայությամբ հոլովակ նկարելու իրանց հրավերքով, կամ մենք ենք այնքան իրես սպնդցրել եմ ասել գանք, գանք նկարենք, գանք նկարենք, հմանչիլներից ասել են կկյակ։ Էնպես որ մեզ այսօր լավ օր, լավ առատ բերք, ձեզ բարի դիտում ու հեյ, յուր, հեռու յա, պղք, հայ, ես էլ սախտանում եմ հետս, գիտեմ թե վտով յա։ Գնացինք, լավ։ Օհո, զոլ։ Ինչքան էլ քաղցր նա բա։ Հա? Հա։ Տալ մաշինը մտնում ես չի թե։ Չէ, հա, բա։ Չէ, չէ։ Խառը քահել դեմ։ Հրաչ։ Հլա մի հատ փոքր կերտես ինչքան համով ա ու քաղցր։ Ոյ, ես մեծ է։ Լա ինչքան ա քաղցր կյանք։ Ես չի թե նկարել տվի։ Դե սիրուն Ռոզվի։ Հմի ես մի հատ իկ ինչքան կլի։ Մի կիլո։ Ինչքան արժի։ Վայ։ Սիրելի հետևորդներ, հետը արդեն տեսաք, եկել ենք խաղող քաղել ու արդեն համտեսեցինք նաև ամենասիրուն խաղողի ճիթը նկարեցի։ Օհո, բայց էս էլ ա քաղցր։ Հա, հա, հա։ Հո, հո, հո։ Բայց աչքերը թուփ ես անում, դե քաղցրի բան չի։ Իմը քաղցր է։ Քաղցր ա, կյանք։ Գնանք ցույց տանք։ Քանի որ ամառը շատ շոգ ա եղել, արևից ա քաղցրանում։ Ջուրն էլ, եթե հնարավորություն լինի, ջրեն ժողովուրդ, ընտիր բերք ա ստացվում, շատ քաղցր ու համով։ Ոնց տեսաք, թե չտեսաք իհարկե, շատ, շատ որ են ու ես էլ մի քիչ կամաց եմ խոսում էլի, բայց արդեն սկսվել ա աշխատանքը։ Ասում ա, քինում եմ ձեր մար կոֆե տնեմ, գործ անենք, ինչ կոֆե։ Տնես, ա, բրախի։ Վայ, չէ, հա, երխեին գործ արա։ Արկածաթելի խաղողն ա, ժողովուրդ։ Դե տնանք էս ինչ բերք ա, ինչ բերք չի։ Գիտեք ոնց են կազմակերպում այս աշխատանքը, մի քանիսը քաղում են, մի քանիսը յուրաքանչյուր զույգ ունի իրա վեդրա կրողը, վեդրա տանող բերողը, մի քանիսը այդ վեդրեքն են տանում բերում, մի քանիսն էլ մեքենայի բեռնատարի կուզովը խաղողն են լցնում, թափում վեդրենին տալի իրանց, այնպես որ նենց չի որ մենք քաղենք, մենք մեր վեդրեն տանենք, մենք թափենք, ամեն գործ անող իրանն ունի։ Էս մեր խում մարդ չկա։ Արկածաթելի։ Ես ճոկում եմ էլի։ Հա, ուտիլի։ Տանելի, ասած եկողներին տամ։ Ռիսկով կտրի հրաչ։ Ապրես։ Մալադեց։ Տարկիցին դիտատար։ Հեյ։ Աշխարհս դեսն արել, քինա սուրճ խմի։ Էս ինչ։ Թաթուլ ջան, դուր չես դենիկելի։ Կան ջան, էս քու ձեռի աշխատանքներ գա թեն։ Այո։ Մալադեց։ Մալադեց։ Բա գաթա ուտեմ թե սիգարետ։ Հաստատ նայ ինչ ես։ Ինքնագովազդ։ Լաբոլ գործախապան արինք, մե էլ օգնենք։ Էս վեդրա։ Սիրտիկ։ Քաղենք շուշուտ։ Մամ, էս իմ վեդրոնը։ Հա, դուք էսքան նստեր քաղել։ Հա, դե եղակը մտյանակով ետով նարեկը։ Հա, տվեց դրանով հեշտ է։ Դե արագ-արագ քաղենք ուրեմն։ Երկար չի լեմ, ուղղակի պիտի լավ հուպ տաս, հուպ չես տալի էլի։ Սառի մեջին ա մնացել։ Քաղցր։ Բայց ի՞նչ եմ մարտաշապորը։ Արա, որ թվին եմ հացնա։ Արա, ասամ նա որ թվին եմ հացնա։ Կարող ես դպրոց պրծած լեմնոր։ Այն 70, 70 էլ է։ Փետրվար մարտ ամսին սկսում ենք խաղողի վազը էտելը։ Հա։ Ագրոնոմն ինքն է իրան հարցը։ Հա։ Կապում ենք։ Ասա, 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 ես ասա։ Հա։ Տակերը մաքրում, ջրում, սրսկում։ Հա։ 10-12 անգամ։ Հա, այդքան շատ։ Ով հասկանում է, կարող է լավ մշակի, ով որ չէ, այս է հենց է մշակը։ Դե եւ ասին մի։ Ինձ ես վեր դե գրգել։ Իմ ոխն է գրգել։ Այ։ Պիտի մի օր շուտ էիք եկել, այ իմ բաղ կնկարի, կպենի։ Վրա մի կիլա չի լինում, բացի Ինչ ասում։ Վայ, վայ, վայ։ Ղարգել են թե քինա ինտերվյու էր կա։ Նկարի բաղերը բրախելա։ Էկուս լա բաղ կա։ Էկուս քեզ կնկարես։ Ռոմիկի բաղը։ Զեյթունա։ Նկարում ես դա։ Այ քեզ։ Եվ ասում այս ասիլ խոսալն էլ լի ոչ։ Միսոլ։ Այ սուրիկ բերի գիմես մը խակ կտերջ թե հասենք։ Միջի ռիսկովն ինքն էր։ Քիթել են իրար, քիթել են իրար։ Ջուլ ասма գիտես թե անջատ լավ, անջատ գիտած էլի թե անջատ էլ չի էլ շատ բաներ կասի։ Ժողովուրդ ռեխանցի հետ այս է հավասար մեծերին գործ են այանում։ Ոչ, հա։ Աբրես, ես քու վեդրենին հաշվում եմ, գումարել եմ են 20-ից։ Էլ հա գումարվել։ Հա, պիրուց, քանի վեդրա պիրուց ես ռեխեն։ Աշխատողը։ Հա։ 30-ը դզիլ դիսոր։ Ասա 30-ն էլ իրան, նայ։ Ինչ ասեմ, հա։ Աջի, մի երկու բան էլ դու ասա, էլի։ Աջի ջան, ասա, բա, որ լավ վաղ եմ փչացել։ Ժողովուրդ, երևի թե նման պահերին են ասում, հնգերովի մահը հրսանիք ա։ Էսենց էդ դեպքն ա, որովհետև ինքը շատ դժվար աշխատանք ա, ու որ շատ որով հավաքվել են ու մանավանդ այսպես կատակով, երգ, պար, ծիծաղ, շուլուղով, ոնց մենք ենք ասում, այդպես են աշխատում, հոգնածությունը չի երևում։ Իսկապես են, որ յուրաքանչյուրի ասածի տակ ոչ մի լուրջ բան չկա ու ինչքան էլ թվում ա, թե վայ, էս ինչ ասեց, բոլորը ծիծաղում են, բոլորն ուրախ են, բոլորը հավաքվել են այս գործը գլուխ բերելու համար ու պատկերացրեք, հիմա ժամը 12-ը նոր անցա, չգիտեմ քանի արխ քաղել են, երկու տեղ այգի ունեն, էս մի այգումն էլ արդեն համարյա թե ավարտում են, կեսը արդեն քաղեցին։ Մեղվի նման աշխատում են գյուղացիք ու տես, երևի թե կադրում երևում ա, որ երեխան էլ մեծերին հավասար գործ ա անում, նա էլ իրա ուժերի չափով գործ ա անում։ Գնանք, շարունակենք։ Չէ, վատ չի։ Շատ լավ ա։ Փառք Աստծո։ Ջան, սաղություն Հա, ասա։ իսկական։ Այս է շատ վրով գալիս ենք, վրազ վրազ կուտ տալի։ Քանի արխ ա ընդհանուր։ Ստե 17-ն ա, մի բաղումը 16։ 33 ա։ Վերդեղ մարդ չկա, էլի։ Այնքան էլ քաղցրն ա։ Զոլ։ Վերխս հանել եմ, գցել ստեղ եք մի տեղով ու գիտեմ չեմ թե որ տեղով։ Այսքան արխերը պիտի հատ-հատ ման գամ ու գտնեմ, բայց ես ա կգտնեմ, ինձ թվում ա, որովհետև էս վերջի մասերում եմ արել։ Էս ծայրամասում են աշխատում մարդիկ, տրամադրություններն էլ տեղը տեղին բարձր։ Ահա, ես գիտա իմ վերխը, այնտեղ էլ վեդրոներ ա մնացել, բայց նա ոչ թե մոռացել են ժողովուրդ, այլ արխերի էն մյուս մասը էնդեղից մինչև վերջն էլ նորից քաղելու են, որովհետև մեքենան էն մյուս ճանապարհով պիտի մոտենա, որպեսզի արխի էն ծայրից չքաղեն, բերեն էս մի կողմում մեքենան բարձեն, այ այդպես բաժանում են արխերը մեջտեղից, որ շատ չչարչարվեն։ Իսկ խաղողի համար եղանակը ոնց պիտի լի, որ լավ լի, արև։ Ես եղանակ լավ է։ Ալելով ճղները հեռացնում են գնան, հա։ Հա։ Խաղողը պիտի տաս լինի արևի տակ, հա։ Ստվերում չէ։ Հա։ Իսկ սորտեր կա, որ ավելի հեշտ ա մշակիլը, սորտեր կա։ Սորտ ամենահեշտն է։ Հա։ Երբ ես ունեմ, էս Սուրիկն ու Ռոմիկը վերջում ենք ալ։ Վայ։ Գանն ասма դուք են դեք ուտել։ Սիրելի հետևորդներ, հոլովակը չենք ավարտում, բայց մենք գնում ենք տուն ու արագ հետ կգանք, տուն չէ, աշխատանքի, որովհետև ամսվա վերջի օրը էլի եմ ասում, լիքը գործ ունեմ, ճիշտ է, ճանապարհը երկար է, վատնա, ցեխա ու ժամանակն էլ կարճ, բայց դե ինչ արած, հնար չկա։ Այսքան ճամփեն հետ ենք քշում գնանք, որովհետև խոստացել եմ, որ կեսօրից հետո պիտի լինեմ աշխատանքի, մի ժամ կգնանք, արդեն 1-ն անց, 2-ն անց, ոչինչ, մինչև օրվա աշխատանքային ժամի վերջը գործերս կավարտեմ ու այստեղ պրիկազը ստացանք, որ պիտի հետ գանք անպայման։ Դե ինչ արած, մեր այսօրն էլ թող էսպես լինի։ Կարևորը հասցնենք ամեն ինչից էլ ու ոչ մեկ չնեղանա։ Գնացինք, կմիանանք մեկ էլ հետ եկած ժամանակ։ Չէ, Նարեկ ջան։ Տանեմ Հրաչին, թե բրախեմ։ Մնա հետ դեկե բրախեցեք։ Եթե կկենա, թող մնա։ Սիրելի հետևորդներ, մենք կրկին Չորաթան գյուղում ենք։ Հա, միկրոֆոնս միացրած ա, ղազերն ինձ հավասար ծեն են ածում։ Քանի որ աշխատավայրում երկար մնացի, այսինքն մինչև աշխատանքային ժամի վերջը, արդեն այգում խաղողի վազնուտում աշխատանքը ավարտել ու եկել են տուն։ Ասեմ, այս խաղողը հանձնում են Բերդի գործարանին, այնտեղ պիտի հանեի կամերաս, են էլ նկարեի։ Հերթ կանգնած էին գրուզավիկ բեռնատար մեքենաները, չգիտենք երբ կհանձնեն, տղամարդիկ կգան, ամեն դեպքում մենք արդեն եկել ենք, դուք տեսաք Հրաչս մնաց այստեղ որպես գրավ, որ հետևից գանք, ու այստեղ էլ տան հենց հայաթում ունեն էլի խաղող, մուսկատ, գնանք էդ էլ ձեզ ցույց տամ, ու այստեղ բակում էլ արկղերով շարված խաղողները, որ տալիս են ուրիշներին։ Էսա էդ էլ ցույց տամ։ Մի րոպե։ Այ, այսպես արկղերով շարված։ Ճիշտն ասած, չգիտեմ էլ ինչքանով են հանձնում զավոդին, դե պարտադիր չի դել իմանամ, հանձնողը ես չեմ, ոչ էլ ընդունողն եմ ես։ Սիրելի հետևորդներ, սարում էլ եմ մի ժամանակ ցույց տվել, իսկ ովքեր նոր են միացել ալիքիս, ասեմ, սա դենը վախտի լվացարանն ա, ջուր են լցնում, այստեղ սեղմում, այ այնպես ջուրը թափվում ա։ Ովքեր որ տեսած չեն, դա նրանց համար։ Մուսկատ։ Բայց ուրիշ էլ կա։ Էս էն չոլինից չի, էս էլ ուրիշ ա։ Այնտեղ ներքև էլ մի ուրիշ գույնի տեսա հեռվից։ Տնալի պենլի թեք։ Ահա, էսա։ Էս էլ вообще ուրիշ սորտ ա։ Տնանք համով ա։ Ժողովուրդ, եկել եմ ընկել այգին ու լիքը բաներ տեսա։ Բահլանուրը։ Ուրա։ Էս փոքրերն են, բայց մեծ էլ կա, է։ Էս էլ ուզի խանութից նոր առնեմ, բերեմ։ Հələ տեսեք։ Այ, սա էլ թզանծառն ա։ Ահա, օպա։ Օ, էստեղ էլ մոռն ա։ Բռնած էլ ա, բռնած։ Այգին մեծ մշակել են, սա վարունգն ա, որն արդեն չորացել ա, դե բնականաբար։ Էս էլ մոռը։ Բայց քաղելու ա։ Հասած ալը, ինչքան հասած կա։ Մեր մոտ որ հասնում ա, ծիտիկները վրաս ուտում են։ Ահագին կհավաքվի, հա։ Ժողովուրդ, ծիծակ, բիբար։ Եվս մեկ անգամ համոզվում ենք, որ առանց մշակել ոչ մի բան չի լինում։ Դիվանին նստել, ոտը ոտով գցել ու մեծ-մեծ բաներ ուզել, երազել, այդպես չի լինում։ Պիտի աշխատես, որ ամեն ինչ ունենաս, ամեն ինչի հասնես։ Այդպես ա, ով աշխատի, նա կուտի։ Իհարկե բացառություններ կան, որ չեն աշխատում, բայց ուտում են, բայց դե սեփական քրտինքը շատ ավելի համով ա։ Մոռը։ Քոլի տանձի հոլովակը տեսել եք։ Այնտեղ ուտում եմ տանձից, մեկը գրել էր. «Էդ ինչ է զզվել ես ուտում»։ Չթողեցի, որ զզվի։ Ասցի, դավա եղի, էջիցս։ Ժողովուրդ, էստեղ էլ լոլիկն ա։ Լոլիկի համար եղանակը հենց վատանում ա, մառախուղ ու շաղ ա լինում, վռաս փչանում ա, լոլիկը շատ խեղճ ա։ Դրա համար մեր մեծ տատը, Քնարիկ տատը, Թաթուլի տատը, հենց եղանակը փչանում էր էս աշնանը ու լոլիկները դեռ լիքը հասնելու տեղ ունեին, վերևից ցելոֆան էր գցում, ասում էր, որ վերևից իր այս ճյուղերի վրա, տերևների վրա անձրև չգա, ինքը առողջ մնալու ա, ոչինչ որ ցրտել ա։ Այստեղ էլ բազուկներ եւ այլն, եւ այլն, ժողովուրդ։ Ճիշտն ասած, այս կողմի գյուղերում հողը շատ բերրի ա ու լավ բերք են ստանում, բայց դե հաստատ էլի ասեմ, առանց մշակել չեն ստանում։ Տեսել եք, մայրիկս էլ ա շատ լավ մշակում, լիքը ամեն ինչ ցանում, ստեղծում, ամեն ինչ քաղում ա, իրա այգուց պահածոններ ա սարքում, բայց էս հողը լինի այնտեղ ու մամաս այդքան գործ անի, կրկնակի եռակի կվերցնի։ Հա, լավ, եկել եմ էս մարդկանց այգին ընկելու։ Մի հատ էլ մուսկատ։ Քեշ։ Էս ղազոր էս հավոր եմ ուտում։ Երևի ինդուր ա վախմ կյածեներին։ Մեջքերն քրքրել են։ Ժողովուրդ, էս էլ խնձորաղիչ ա, ձեռքի, ռուչնոյ։ Ստեղով աղվում, էս դուզ են էլի տնեմ, ուղիղ են տնեմ։ Ընդեղով խնձորը լցնում, էս թևը պտտացնում, աղում ա, խնձորը լցնում են բոչկեքի մեջ ու արաղ են քաշում հետո։ Ժողովուրդ, եկել ենք տանտիրոջ իրավունքով։ Քանի որ էս տան տղամարդիկ տարել են խաղողը հանձնեն ու արդեն ճանապարհին հետ են գալիս, վրկյան վեճ մը հել բզարած սպասեն, էսքանով էլ իբր թե քյոմակ ենք անում, էլի։ Ժողովուրդ, իրանց պապիկն էլ ստեղ խորովածի կրակն ա վառում, հենա։ Ու հիմնականը մեզ ներքևի գյուղերն, որ խաղող են մշակում, վազնուտ ունեն, խորովածի կրակը անում են բոլորն էլ գրեթե վազան ճախով, այդպես ենք ասում։ Այնա, ու այնքան թվում ա, թե բարակ ա, չի խորովի միսը, հում կմնա, վռազ էսա կհանգչի, կհովանա, բայց չէ, վռազ կրակ ա դառնում ու վռազ էլ խորովում։ Վռազ էրմա։ Իրա ոտովը քինեմա։ Կուճուր տղա։ Տեսակ, խորովածի կարակը ոնց ա, կարակը, կրակը ոնց ա վառում։ Հիմա որպեսզի էստեղ ես պարապ չկանգնեմ, գայան ընդի վզվազանի, քինեմ օգնեմ։ Աթաղը մի ակարդիոն չկա, Գրիգոր ջան։ Չէ։ Ոչ, վերքինանք կպտավանք մոռանաս ոչ։ Էփելա։ Տավոն դեռ եկել չէ՞։ Բիժի, բիժի, բիժի։ Է։ Բաբո, բաբո։ Ժողովուրդ, տեսեք, գործի գնալով, կեսում թողելով գնալով, ինչ կադրեր եմ բաց թողել, չոլում է փած խաշլամեն, չոլում խորոված խորովածը ու հանդում նստած ու հաց կերածը, այսինքն հանդում հաց ու պանիրն էլ համով ա մինա, չէ՞։ Հա։ Մարդ կա ասում ա, չոլը տարած պիրած հաց ու պանիրն էլ ա համով, տարած պիրածը թեկուզ։ Դե, մեզ բարի ախորժակ, ձեզ համբերություն, գնացինք։ Սիրելի հետևորդներ, ցանկանում եմ, որ բոլորի աշխատանքը օգտագործվի խաղաղ ու ուրախ պայմաններում։ Հիմա մենք նստենք հացի, ձեզ էլ երկար բարակ գլուխ չտանեմ, առավոտից նկարում եմ կիսատ պռատ, չգիտեմ էլ ինչի մասին եմ խոսել, ինչի մասին ոչ, բայց կարծում եմ լավ հոլովակ կստացվի։ Սիրում եմ բոլորիդ, ովքեր նոր են միացել ալիքիս, բաժանորդագրվեք, լայքեք հոլովակներս և գրեք մեկնաբանություններ։ Մնացեք բարով։ Ինչ ես ուզում։